Կրկին անգամ մտքից թելը կտրվել է, բայց դե ոչինչ, փորձեմ։ Այդ ժամանակ այս առաջին մասը հարգելի գործընկերներ, կփորձեմ մի քանի նկատառումներ ասել, որից հետո ավարտից հետո կշարունակեմ տեսակետս։ Առաջինը հոկտեմբերի 10-ը, ընդհանրապես հետաքրքիր մի օր է դառը մեր պատմության մեջ։ Հոկտեմբերի 10-ին 5 տարի առաջ ստորագրվեց հայ-թուրքական արձանագրությունները։ Բոլորս գիտենք, որտեղ է այն հիմա գտնվում, որ մի գրողիցոսն են իրենց ուղարկել, որ մի պատմության դարակներում է ինքը գտնվում։ Հիմա շատ ենք սիրում կրկնել, որ պատմությունը ունի յուրահատկություն, նա կրկնվում է։ Հուսանք, որ այս մի կրկնողությունը կլինի ԵՏՄ պայմանագրի հետ միասին, որտեղ իսկապես եթե նայենք, այս պայմանագիրը կամ այս մի խնդիրը մեր վզին փաթաթվել է։ Փաթաթվել է այն իմաստով, որտեղ մենք խոսում էինք մի գործընթացի մասին այդ ժամանակ, որը նույն ձև սկսվել էր մոտ 5 տարի առաջ, անթանում էինք այդ ճանապարհին, 3.5 տարի թե 4 տարի, ինչքան հիշում եմ, ձևավորում ենք մի բանակցային թիմ, որը մի քանի ամիսը մեկ կամ Երևանում կամ Բրյուսելում վարում էր բանակցություններ, պայմանում էր Հայաստանի ասոցիացման համաձայնագրի և խորը համապարտակ ազատ առևտրի պայմանագիրներ բանակցում։ Շուրջապով պետք է շնորհակալ լինենք այդ գործընթացին, որովհետև իսկապես թույլ տվեց մեզ ձևավորել մեր պետության համար բանակցային ունակություններով մի խումբ, որը նրանից հետո ցանկանալով, չցանկանալով, ստիպած լինելով, ստիպած չլինելով, բանակցում էր կրկին մի այլ պայմանագիր, այդ ԵՏՄ-ի պայմանագիրը։ Երբ որ 3 անդրադարձ են կատարում, որ իսկապես լավ են բանակցել, ինձ թվում է, ինչ պետք է շնորհակալություն հայտնենք այն նախկին գործընթացին, որ իսկապես հնարություն է եղել բանակցությունների այդ հմտությունները սովորել նաև եվրոպացիներից և նրանք օգտագործել այնտեղ։ Այո, բանակցել եք, թղթի վրա ինչ-որ լավ գրած բաներ եք բերել, որտեղ իմաստ է բոլորիս համոզում եք, որ այստեղ այս տեսակի հնարավորություններ կան։ Եվ հենց այդ հնարավորություն բառի վրա փորձեմ ծավալել գլխավոր ուշադրությունը իմ ելույթում։ Ինչ հնարավորություն է նա մեզ տալիս։ Մի փաստաթուղթ, որտեղ գրած է։ Իսկ քանի փաստաթուղթ ենք մենք իսկապես այսօր կարողացել կյանքի կոչենք։ Միգուցե այստեղ մենք խնդիր պետք է նայենք, թե ինչ է պետք փոխել հենց մեր մեջ, որ այն ինչ որ հնարավորություն է տալիս, իսկապես օգտագործենք։ Ունենք ՀԱՊԿ համաձայնագիրը, ինչքանով ենք այն օգտագործում, չգիտեմ։ Ունենք ՍՆԳ-ի, այդպես ասած, համաձայնագրերը ազատ առևտրի շրջանակներում 0%-ով, չգիտեմ ինչերով, ինչքանով ենք այն օգտագործում, թե ոչ։ Համաշխարհային առևտրի կազմակերպության հետ ունենք համաձայնագրեր, ինչքանով ենք կարողանում այդ նույն կազմակերպությունում գնանք և պայքարենք մեր շահերի համար։ Քանի անգամ ենք այնտեղ տարբեր երկրների հանդեպ շոր խնդիրներ բացացել, որ կարողանանք մեր հայ բիզնեսմենների շահերը պահենք։ Այս մեր հնարավորությունները, ինձ թվում է, պետք է գիտակցված լինեին, և մենք ձևավորեինք նաև ոչ միայն լավ բանակցային թիմեր, այլ նաև պետական ինստիտուտներ, որոնք ցանկացած հնարավորություն կարող են օգտագործել։ Այստեղ է իմ պատկերացմամբ Հայաստանի Հանրապետության երկարատև շահերը, մեր պետական ինստիտուտների արդիականացումը այն մակարդակի, որտեղ ցանկացած թղթի վրա եղած հնարավորությունը կյանքի կոչելու ունակություն ունենա։ Իսկ դրա մասին երևի ճիշտ կլինի, որ փոքրիկ անդրադարձ կատարեմ արդեն հանդիպումից հետո։ Օրենքը օրենք է, ես չգիտեմ։ Շարունակեք, շարունակեք։
ներերություն եմ խնդրում։ Ա, ներերություն եմ խնդրում։ Ա, հիմա հնարավորության մասին։ Ա, թույլ տվեք դրա համար երկու տեսլական ներկայացնեմ։ Ինչպիսի Հայաստան եմ ես ցանկանում տեսնել։ Մի Հայաստան, որտեղ ցանկացած պատգամավորի ում հետ նստում խոսում ես, ասելու է մեր արտաքին քաղաքականությունը որոշում է ՀՀ նախագահի կողմից եւ իր խոսքը 100%-անոց է։ Վերջ։ Մի Հայաստան, որտեղ ավելի շատ կեղտոտ փողեր են պտտվում, քան մաքուր։ Մի Հայաստան, որտեղ դատական համակարգերը այնպիսի իրավիճակով են աշխատել կամ դատարանները, որտեղ չգիտեմ, կարող է մի այլ հայի խալաթով բերենք եւ նկարահանենք ցույց տանք։ Մի դատարան, որտեղ կարող է մարդկանց ձերբակալեն եւ դրա ամբողջը լինի քաղաքական հիմունքներով։ Մի երկիր, որտեղ քաղաքացական հասարակության ձայնը անջատելու են, որտեղ հայտարարելու են, որ չգիտեմ, iPhone-ները եւ Facebook-ները պետք է փակվեն, որտեղ որևէ մի վստահություն չկա ցանկացած սննդի ապրանքի վրա, որտեղ հայկական կրիվետկաները ավելի շուտ կգրավեն ուրիշ շուկաները, կամ, չգիտեմ, Հայաստանի կոմիս տրոլեյբուսների արտադրությունը, թե նորմալ ինչ-որ մեր ապրանքները, որտեղ, բնականաբար, մենք բոլորս գիտակցելու ենք, որ լավ են անում այն երկրները, որ ուրիշների շահերը, հատկապես թշնամիների մեր շահերը մեր հանդեպ են կիրառում։ Այս տեսակի Հայաստանի մասին ենք մենք երազում։ Թե երազում ենք մի Հայաստանի մասին, որտեղ օրենքը աշխատում է, դատարանները դատարաններ են, մարդու իրավունքները իրականում հարգվում են, որտեղ քաղաքացական հասարակությունը կարողանում է իր խնդիրները լուծել եւ իսկապես ձայնը լսելի լինել, որտեղ մամուլի ազատությունը կախված չի նրանից, որ ով ինչքան կվճարի, այն իրենք հենց իսկապես կլինեն անկախ։ Որտեղ մեր բիզնեսմենները վստահ կլինեն, որ դատական համակարգում որևէ գործ ավելի ճիշտ է հարցը լուծել, այլ ոչ թե փողոցում եւ ինչ-որ ծանոթների միջոցով։ Որտեղ նույնիսկ փոքրամասնությունը կկարողանա իր կարծիքը տեղ հասցնել եւ լսելի դարձնել։ Այս երկու Հայաստանների մասին երազելիս ես փորձում եմ հասկանալ, որն է ինձ պետք, որը ոչ։ Չգիտեմ, դուք ինքներդ կարող եք ընտրել ձեր ցանկացած Հայաստանը, բայց մի բան պետք է գիտակցենք։ Տնտեսությունը միշտ ստիպելու է, որ քաղաքականությունը փոխվի։ Եվ ինչքան էլ մենք ասենք, որ սա տնտեսական միություն է, ինքը ի վերջո քաղաքականությունն է փոխելու, եւ բնականաբար Հայաստանը դառնալու է այնպիսին, ինչպիսինն է լինելու այդ տնտեսության արժեքային համակարգ։ Ցավոք սրտի, արժեքային համակարգը, որը գոյություն ունի ԵՏՄ անդամների մեջ, այն չէ, որը մեզ պետք է։ Հայաստանն է փոխելու այդտեղ արժեքային համակարգը։ Կասկածում եմ, որտեղ կախվածությունը ամենա վատ երևույթն է, որ մենք ունենք։ Մեզ ներկայացվեց, արդյոք լավ կլինի, որ մեր բնակչությունը $400 վճարի գազի համար։ Այո, ես կերազեմ այն Հայաստանի մասին, որտեղ տնտեսությունը այնպես է աշխատում, որ մեր քաղաքացիները այնքան եկամուտ ստանան, որ վճարեն $400 գազի համար եւ ապրեն հպարտ ու չզգան, որ իրանք կախված են մի գազի գնից, ու պարտք չունեն, որովհետև կարողանում են այդքան եկամուտ ձևավորեն, կամ եթե պետք է լինի, գազը կփոխարինենք այլ միջոցով, քամի, ջուր, չգիտեմ, այլ խնդիրներով։ Այո, այդ Հայաստանի մասին եմ ես երազում։ Ես երազում եմ այն Հայաստանի մասին, որտեղ մարդիկ օրինակ կբերեն մեզ, ինչպես մի երկիր, որին իրենք ցանկանում են նմանվեն։ Եվ այս պատկերացման մեջ ԵՏՄ-ն իմ համար չի տեղավորվում։ Վստահ եմ, որ նաև ձեր համար չի տեղավորվում։ Ցավոք սրտի,
խոսել, ապացուցել, ինչ որ մի բան ասել այսօրվա դրությամբ, կարող էի միայն լինել ինքներդ ձեր մեջ։ Ունեցել ենք նորմալ գործընթաց, այն իմաստով, որ քննարկումներ են տեղի ունեցել, լսումներ են եղել, հարցեր են տվել եւ ամեն ինչը լավ պատկերացնելով մի կոչ եմ անում։ Քվեարկեք այնպես, որ երբևէ չփոշմանեք ինքներդ ձեր մեջ, ոչ թե մեկնում եք առաջ, ես պիտակավորում չեմ սիրում անում, ձեր թորնիկներին, ծորնիկներին, ինչպիսի Հայաստան, ինչպիսի տեսլականով եք դուք ցանկանում փոխանցել։ Բնականաբար կարիք չկա ասելու, որ դեմ եմ լինելու, դեզել կոչ եմ անում, նույն ձև դեմ քվեարկել։ Շնորհակալ եմ։